Հրմի Ֆրանցիսկոս ጳጳը կոչ արել դաթարեցնել հակամարտությունը Լեռնեի Ղարաբաղում էթնիկ հայերով բնակեցված Ադրբեջանի տարածքում, որը վերջին 24 հունվարին ենթարկվում է ադրբեջանական ուժերի հarczակմանը։ «Ես ինքս մեկ անգամ կոչ եմ անում բոլոր ներգրաված կողմերին և միջազգային համդրությանը լրացնել իրենց զենքերը եւ գործադրել բոլոր ճանկերը խաղաղ լուծումներ գտնելու համար», - ասել է Ֆրանցիսկոսը Սուրբ Պետրոսի հրապարակում իր ամենշապատյակարոզի ժամանակ։ Աստ ալ-Ջազիրայի Թուրքիայի նախագահ Ռաջեփ Թայպեր Դողանը լիակատար աջակցություն է հայտնել Ադրբեջանի ռազմական գործողությանը։ Մենք աջակցում ենք Ադրբեջանի քայլերին, որոնց հետ մենք գործում ենք մեկ ազգ երկու պետություն նշանաբանով ապստպանելու համար Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, - ասել է Էրդողանը արցանց հայտարարության մեջ։ Ավելի վաղ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել էր, որ Ադրբեջանը ստիպված է եղել գործողություններ ձեռնարկել Լեռնային Ղարաբաղում այնվանից հետո, երբ նրա մտահոգությունները չեն վերացել 2020 թվականին տարածաշրջանում Հայաստանի հետ հակամարտությունից հետո, քանի որ բազմիցս բարձրաձայնված իրավացիի եւ իրավաչափ մտահոգությունները լուծում չեն տացել Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ավարտից գրեթե 3 տարի անց։ Ադրբեջանը ստիպված է եղել անդրաժեթ միջոցներ ձեռնարկել իր ինքնիշխան տարածքում ասված է նախարարության հայտարարության մեջ։ Մենք կարծում ենք, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև մինչ օրս մանրակրկիտ անցկացված համապարփակ բանակցությունները շարունակելը միակ ճանապարհն է տարածաշրջանում խաղաղության, անվտանգության, բարգավաճման եւ կայունության հասնելու համար, նշված է հայտարարության մեջ։ Ալ-Ջազիրան նշում է, որ Եվրոպական միությունը դատապարտել է էսկալացիան ներ Ղարաբաղում եւ կոչ է արել Ադրբեջանի դադարեցնել իր ռազմական գործողությունները։ Այդ մասին ասվում է Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոզեփ Բորելի հայտարարության մեջ։ Ալ-Ջազիրան նշում է, որ Իրանը պատրաստակամություն է ունենալ նពաստելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հակամարտության դադարեցմանը եւ կոչ է արել գործել 2020 թվականի հրադադարի համաձայնագրի համապատասխան։ Ալջազիրան մեջբրել է նաև Գերմանիայի արտգործնախարար Աննա Լենա Բայերբոխի հայտարարությունը, որում ասվում է, որ Ադրբեջանը դրժելով իր խոստումը Լեռնային Ղարաբաղում դիմել է ռազմական գործողությունների, ռազմական գործողությունների զերծ մնալու Բաքվի խոստումը խախտված, Ադրբեջանը պետք է անհապաղ դադարեցնի հերետակոցությունը եւ վերադառնա բանակցությունների սեղանի շուրջ, ասել է Բայերբոխը Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստում։ Աստալջազիրայի Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հրատապ բանակցություններ կվարի բոլոր կողմերի հետ դաթարեցնելու Ադրբեջանի Սարսափելի օպերացիան։ Հայտարարության մեջ Բլինքենը կոչ է արել Ադրբեջանին անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները։ Փարիզը կոչ արել Մակի անվտանգության խորհրդի շտաբնիստ գումարել ճգնաժամին վերջ տալու համար։ Չկա որևէ պատրվակ, որն արդարացնում է նման միակողմանի գործողությունը, ասվում է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ, հավելելով, որ այն սպառնում է հազարավոր խաղաղ բնակիչների, որոնք արդեն ծուջել են ամիսներ ձգվող ապօրինի շրջափակումից եւ որը հակասում է միջազգային հանրության բանակցային կարգավորման ջանքերին։ Արտաքին գործերի նախարար Քեթրին Կոլոնան ասել է, որ Բաքվի գործողությունը անօրինական է, անհիմն, անընդունելի։ Ցանկանում եմ ընդգծել, որ մենք Ադրբեջանի պատասխանատու ենք համարում Լեռնային Ղարաբաղի հայերի ճակատագրի համար ասել նա լրագրողներին Նյու Յորքում։